Բարև ձեզ, եթերում հրապարակային շաբաթն է։ Ինչն է լավ այս օրերին։ Լրագրողները գրելու թեմաների պակաս չունեն։ Իրադարձությունները հագեցած են, երկիրը ծանրաբեռնված է, անընդհատ ինչ-որ բան է տեղի ունենում և մենք իրոք թեմաների պակաս չունենք։ Այս շաբաթ հրապարակը նորից հետևել է երկրում տեղի ունեցող իրադարձություններին և ներկայացրել է ամենահետաքրքիրը, ամենաակտուալը։ Շաբաթը սկսվել էր կադրային փոփոխությունների թեմայով։ Դեռևս անցած շաբաթ, երբ մենք շաբաթվա վերջին գրեցինք, որ Արսեն Թորոսյանը հրաժարականի դիմում է գրել, հերքում էին մեր տեղեկությունները, շատերը զարմանում էին, շատերն ասում էին, որ հերթական fake news-ն է տարածվել մամուլով, սակայն ընդամենը երկու օր անց պարզվեց, որ news-ը fake չէր, ավելին այն հավաստի էր և այլևս իրականություն է։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հրաժարական տվեց, թվում էր, թե պետք է նա հեռանար, գոնե պետք է հասկացվեր, թե որն է այդ հրաժարականի պատճառը, եթե ձախողել է առողջապահության ոլորտում աշխատանքները և կորոնավիրուսի դեմ պայքարի մարտավարությունն է սխալ եղել, ապա նա պետք է հեռանա, սակայն մեր ժամանակներում անընդհատ տարօրինակ իրադարձություններ են տեղի ունենում և այս անգամ էլ պարզվեց, որ Արսեն Թորոսյանը կառավարության աշխատակազմի ղեկավարի ամենահարմար թեկնածուն է։ Իսկ թե ինչու հրաժեշտ տվեց իր պաշտոնին կառավարության աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը, որը Նիկոլ Փաշինյանի հավատարիմ զինակիցներից է, ոչ մեկի համար պարզ չդարձավ։ Պարզապես մի օր հայտարարեցին, որ Էդուարդ Աղաջանյանին պետք է փոխարինի Արսեն Թորոսյանը, իսկ Արսեն Թորոսյանի պաշտոնին նշանակվեց նրա առաջին տեղակալ մասնագիտությամբ իրավաբան Անահիտ Ավանեսյանը։ Կադրային այս փոխատեղումները շատերը բացատրում են ընդամենը նրանով, որ երկրում լարված մթնոլորտ է և վարչապետը հասկանում է, որ առանց փոփոխությունների հնարավոր չէ այդ լարվածությունը թոթափել, իսկ լարվածությունը թոթափելու լավագույն ձևերից մեկը դեռ հնուց հայտնի էր, որ կադրային փոփոխություններն են։ Սակայն պարզվում է, որ կադրային փոփոխություններն էլ անդրամաբանական են։ Չկա որևէ փոփոխություն, որ համոզի հանրությանը, որ դա անհրաժեշտ էր, պահանջված էր և բխում էր տվյալ ոլորտի շահերից։ Ինչ պետք է անի նորանշանակ երիտասարդ աղջիկը, առողջապահության նոր նախարար Անահիտ Ավանեսյանը, որ չէր կարողանում անել Արսեն Թորոսյանը։ Ի վերջո նախարարի պաշտոնը քաղաքական պաշտոն է և հասկանալի չէ, թե ինչպես է հայտնվել այդ կինը քաղաքական թիմի կազմում և ինչ բարեփոխումներ և ինչ ծրագիր է նա իրականացնելու։ Մյուսը, Էդուարդ Աղաջանյանը հրաժարական է տալիս, նրա փոխարեն հայտնվում է մի մարդ կառավարության աշխատակազմի ղեկավարի պաշտոնին, որը խնդիրներ ունի գրեթե բոլորի հետ, ըստ մեզ ասած տեղեկությունների, նույնիսկ կառավարության որոշ անդամների հետ բարև բարի լույսի հարաբերություններ չունի Արսեն Թորոսյանը։ Ինչպես է աշխատելու այդ մարդը կառավարության աշխատակազմի ղեկավարի պաշտոնում, ոչ մեկին պարզ չէ։ Այս կադրային փոփոխությունների մեջ, սակայն, մի նուրբ հետաքրքիր նրբերանգ կա, որի մասին կուզեի այսօր խոսել։ Դա այն է, որ կադրային փոփոխությունների արդյունքում կառավարությունում տարբեր պաշտոնների հայտնվում են մարդիկ, որոնք Լևոն Տեր-Պետրոսյանի և Հայ ազգային կոնգրեսի հետ որոշակի կապեր ունեն։ Ճիշտ է, Տեր-Պետրոսյանի թիմակիցները պատերազմի ավարտից հետո մի քանի անգամ արտահայտվել են Նիկոլ Փաշինյանի մասին, իշխանափոխության թեման են բարձրացրել և բավականին կոշտ ձևակերպումներ են տվել, սակայն պարզ է, որ այսօր Նիկոլ Փաշինյանի համար գոնե երեք նախկին նախագահներից ամենաընդունելի գործընկերը Լևոն Տեր-Պետրոսյանն է և պատահական չէ, որ նա փորձում է մեղմորեն հաշտեցնել և համագործակցային հարաբերություններ հաստատել այդ թիմի հետ։ Եվ
այս օրերի նշանակումները, որոնք կատարվեցին այդ դրամաբանության շրջանակներում են։ Մի շարք առանցքային պաշտոններում հայազգային կոնգրեսի ներկայացուցիչներ կամ հակին հարող ու համակրող անձինք են հայտնվում։ Նրանց ցանկն այսօրվա դրության բավականին մեծ է եւ կարծում ենք ընդլայնվելու է։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյան, առողջապահության այլևս նախկին նախարար Արսեն Թորոսյան, որը Երևանից բարեհաջող ղեկավարելու է վարչապետի աշխատակազմը։ Նրա նախկին տեղակալ առողջապահության փոխնախարար Անահիտ Ավանեսյան, որը Երևանից փոխարինում է Արսեն Թորոսյանին, կենտրոնի թաղապետ Ավետ Պողոսյան, հակ վարչության անդամ Զոյա Թադևոսյանի դուստր Դիանա Գալոյան, ՀՊՏՀ ռեկտոր Գագիկ Ջահանգիրյան ԲԴԽ անդամի տեխնացու, ապագայում ԲԴԽ նախագահ Վահե Գրիգորյան ՍԴ դատավոր եւ այլք։ Նոր արտահերտ ընտրությունների թեման թեվածում է օդում եւ բոլորը սպասում են, որ անկախ ժամկետներից այդ ընտրությունները կայանալու են այս տարվա ընթացքում։ Այս շաբաթվա մեջ եղել են շատ բազում քննարկումներ եւ խոսակցություններ այդ թեմայով։ Մենք հարցազրույց ենք արել ընտրական օրենսգրքի մշակողներից մեկի Դանիել Հովանեսյանի հետ, անդրադարձել ենք ընդդիմության տեսակետներին, ներկայացրել ենք, թե ինչպիսի փոփոխությունների արդյունքում կարող են երկրում հրավիրվել արտահերտ ընտրություններ եւ իհարկե ներկայացրել ենք ընդդիմադիր տարբեր շրջանակների վերաբերմունքը արտահերտ ընտրությունների գաղափարին։ Մենք ներկայացրել ենք մասնավորապես, թե ինչպես է պատկերացնում Նիկոլ Փաշինյանը առաջկա արտահերտ ընտրությունները։ Ընդ որում, երբ գրեցինք, որ հուշագիր է առաջարկվել խորհրդարանական ընդդիմության իշխանությունների կողմից, դեռևս այդ մասին պաշտոնական ինֆորմացիա չկար։ Պարզվեց ընդհանրապես 3, որ կա եղել է հուշագրի առաջարկ Բարգավաճ Հայաստան կուսակցությանը եւ Լուսավոր Հայաստան կուսակցություններին խորհրդարանական ընդդիմությանը, որպիսի հուշագրի ստորագրումից հետո երկիրը գնա արտահերտ ընտրությունների, պայման է դրվել ընդդիմության առջև, որպիսի ուրեմն խոստանան, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո իրենք թեկնածու չեն առաջադրելու։ Ըստ իրենց արձագանքների պայմանը մերժվել է եւ հուշագիրը ըստ էության չի կայացել։ Սակայն դա չի նշանակում, որ արտահերտ ընտրությունների թեման դուրս է եկել օրակարգից։ Ընդհակառակը, քաղաքական ուժերը լայնորեն պատրաստվում են դրան, քննարկումներ են գնում, իսկ իշխանությունը ավելի կոնկրետ քայլերի է դիմում, մասնավորապես կազմակերպում է իր զինակիցներից ոմանց ուղարկում է, գործուղում է մարզեր, որպեսզի շոշափեն տրամադրությունները, հասկանան, թե ինչ է կատարվում, ինչքան ռեյտինգ ունեն, ինչպիսի արդյունք, ինչպիսի ելք կարող են ունենալ այդ արտահերտ ընտրությունները, եւ մասնավորապես նաեւ քաղաքական կոնսուլտացիաներ կոչված գործընթացն է երկրում տեղի ունենում։ Ճիշտ է, Փաշինյանի եւ նրա թիմակիցների հետ հանդիպող քաղաքական ուժերը չի կարելի ասել, որ այս դաշտի ամենածանրակշիռ խաղացողներից են, ավելին այս օրերին հիշում են այսպիսի կուսակցությունների, որոնք կարծես վաղուց մոռացվել էին, օրինակ միավորված աշխատանքային կուսակցությունը, ՄԱԿ կուսակցությունը, որի լիդերը բավականին ժամանակ հեռացել էր քաղաքական դաշտից, Գուրգեն Արսենյանը հիմա նորից հայտնվել է ասպարեզում, գնում է ընդունելության եւ նաեւ հայտարարություններ է անում այդ հանդիպումների հետ կապված։ Ամեն դեպքում ընտրական օրենսգրքի մշակման աշխատանքները լայնորեն ընթանում են եւ բոլորին հուզում է այն հարցը, թե ինչպիսի անցումային շեմ է նախատեսված լինելու կուսակցությունների համար։ Դատելով ընդհանուր տեղեկությունների ծավալից, կարելի ասել, որ իշխանությունը որոշել է իջեցնել նախընտրական շեմը։ Այսինքն, նոր ընտրական օրենսգրքով հնարավոր է, որ կուսակցությունները 3% ձայների 3% քանակ հավաքելու դեպքում արդեն անցնեն խորհրդարան։ Նման աննախադեպ ցածր շեմ Հայաստանում չի եղել, դուք գիտեք, որ 5% է եղել այդ նախընտրական շեմը։ Դա կօգնի, որպեսզի խորհրդարանում հայտնվեն մեծ թվով քաղաքական ուժեր եւ քաղաքական ներկապնակը մի կողմից իհարկե կդառնա ավելի բազմազան, բայց մյուս կողմից ավելի
կհեշտանա քաղաքական առևտ տուրը։ Եկալի ընդհանրել, որ Փաշինյանը շատ լավ հաշվարկել է, որ քանի ուժ է մտնելու, այդ ուժերից քանիսն են կարողանալու, քանիսի հետ է կարողանալու ինքը համագործակցության, կոալիցիա կազմելու ծրագրեր մշակել, եւ բնական է, որ այս խնդիրը ծառայելու է մի նպատակի, ընդամենը իշխանությունը պահպանելուն։ Այս շաբաթ հրապարակը մի շարք ուշագրավ հարցազրույցներ է արել, որ ես կառաջարկեի ընթերցել։ Դրանցից երկուսը իմ քայլականների հետ արված հարցազրույցներ են, մասնավորապես մեկը նոր ընտիր, կարելի ասել, պատգամավոր Նարեկ Գրիգորյանի, 30-ամյա Նարեկ Գրիգորյանի հարցազրույցն է, որը թեպետ ընդամենը մի երկու շաբաթ է, որ սկսել է որպես պատգամավոր հանդես գալ, մանդատ է ստացել, Վարազդատ Կարապետյանի մանդատը վայր դնելուց հետո, սակայն արդեն հասցրել է զարմացնել իր ուշագրավ մտքերով մեր ընթերցողին։ Լսենք մի հատված այդ հարցազրույցից։ Արցախյան հերոսներին չէին թողում հացի փող վաստակեին։ Ես որպես ընդդիմադիր այնքան են ինձ նեղել, որ չեն թողել հացի փող աշխատեմ։ Երեխես մի տարեկան ա եղել, կաթի փողի խնդիր եմ ունեցել, չեն թողել օրինական գործունեություն անեմ, որ երեխուս կաթ հասցնեմ, ու հիմա ընդդիմությունն ասում ա, թե իրենք էլ են տուժում։ Էդ ոնց, Հայաստանի ամբողջ փողերը տարած, իրենց տները լցրած, իրենց բենտլիները, առանձնատները ամեն ինչ ունեն, էլ ինչ են ուզում, ասում են մենք ընդդիմություն ենք։ Ոնց կար ընդդիմությունը միլիարդներ ունենա, էդ որ մի երկրում ընդդիմությունը միլիարդ ունի, սեփական գործարաններ, մասնավոր սեկտորը սաղ իրանցնա։ Հիմա մենք լեգիտիմ ենք, եթե ժողովուրդը մեզ չուզի, դուրս կգա, կասի գնացեք, մենք էլ հավեսով կգնայինք։ Իմ ժողովուրդն էլ ասում ա, որ եթե գնացիք, ձեզ դավաճան կհամարենք։ Եվս մի հարցազրույց իմ քայլական Շիրակից ընտրված պատգամավոր Նազելի Բաղդասարյանի հետ։ Այս բոլոր հարցազրույցներում բնականաբար մեր լրագրողները հետաքրքրվում են, թե ինչպես են վերաբերվում իմ քայլի պատգամավորները հրաժարականի պահանջին և ընդհանրապես իշխանապողության գաղափարին, ինչն է իրենց պահում, ինչն է խանգարում, որպեսի վայր դնեն իրենց լիազորությունները և հայտարարեն նոր քաղաքական ժամանակների գալուստը։ Նազելի Բաղդասարյանը բավականին օրիգինալ պատասխաններ է տվել։ Լսենք մի հատված այդ հարցազրույցից։ Ես կարծում եմ, որ ցանկացած պարագայում, երբ մարդը որևէ գործողության համար ստանձնում է պատասխանատվություն, պետք է այդ պատասխանատվությունը կրի։ Վարչապետն այս պարագայում պատրաստ է այդ պատասխանատվությունը կրել։ Պատասխանատվություն կրելը հետևանքների համար պատասխանատվություն ստանձնելն է։ Ես չեմ կարծում, որ հեռանալը պատասխանատվություն կրել է։ Իշխանությունների ներկայացուցիչների այս վիճելի կծկտուր հարցազրույցների կողքին պետք է արձանագրենք, որ Հայաստանի նախկինում գործած պետական գործիչները, պետական ռազմական գործիչները շատ ավելի խոհեմ, շատ ավելի հետաքրքիր և շատ ավելի գրագետ են խոսում, չենք կարող դա չարձանագրել։ Երբ պատերազմի ավարտից հետո սկսեցին հանդես գալ ռազմական գործիչները, ոմանք խոսում էին այն մասին, որ ռազմական գործ չին վայել չէ քաղաքականության մեջ մխրճվելը և քաղաքական գնահատականներ տալը։ Հիշում եք Մովսես Հակոբյանի հարցազրույցը, ասուլիսը, բավականին սենսացիոն, մինչդեռ Մովսես Հակոբյանը նախկինում ամենա չխոսքան անձանցից էր, պաշտոնյաներից էր, և առհասարակ շատ մարդիկ մինչև այս պատերազմը լռում էին, ինչ-որ բաներ կուլ էին տալիս, ինչ-որ բաների հետ հաշտվում էին, բայց հիմա տեղի ունեցածից հետո շատերն են խոսում, շատերն են աղաղակում, և նրանցից մեկը մասնավորապես մեր պաշտպանության նախկին նախարարներից մեկն է, բավականին զուսպ, բավականին համեստ մի մարդ, որը տարիներ շարունակ խուսափել է լրագրողների հետ շփումներից, սակայն այսօր արտահայտվում է և բավականին կոշտ ձևակերպումները օգտագործում։ Խոսքս Իրան Օհանյանի մասին է, որը նախորդին երկու օր առաջ իր Facebook-յան էջում արձագանքել էր
Նիկոլ Փաշինյանի Շուշիի հետ կապված հայտարարությանը ազգային ժողովում արված եւ բավականին ծանր որակումներ էր տվել։ Լսենք Սեյրան Օհանյանի հարցազրույցից, որը էքսկլյուզիվ է տրված հրապարակին մի փոքրիկ հատված։ Այդ ամենն արդյունք են նրա, որ մեր երկրի կառավարության առաջին դեմքից սկսած իրենց գործունեությունն իջեցնում են զինվորի վարտիկի մակարդակի։ Ժամանակն է, որ իրենք դուրս գան այդ վարտիկից եւ զբաղվեն իրենց գործերով։ Մեր ղեկավարությունը ռազմավարական մակարդակից իջել է վարտիկի, պարկետի մակարդակի։ Դա է ինձ վրդովեցնում։ Վայ քեզ երկիր, վայ քեզ հայ ժողովուրդ, երբ կառավարությանը առաջին դեմքը քո պատմական հայրենիքը թուրքական է անվանում։ Ճգնաժամը շարունակվում է, երկրում ճգնաժամային իրավիճակի մասին վկայությունները շատ են եւ գրեթե բոլոր ոլորտներում։ Ճիշտ է, պատերազմից բավականին ժամանակ է անցել եւ մենք մի փոքր քրքերը հանդարտվել են, մենք մի փոքր ցավը գուցե բթացել է, գուցե նաեւ հասկացել ենք, որ կյանք շարունակվում է եւ պետք է ապրենք այնպես, ինչպես ապրել ենք մինչեւ պատերազմը։ Բայց ամեն դեպքում լուծումները, ելքերի փնտրտուքը շարունակվում է, քաղաքական լարվածություն կա երկրում, մարդիկ ապագայի հետ կապված անորոշության զգացում ունեն։ Ինչ է սպասվում մեզ մի քանի ամիս հետո, ինչպիսին է լինելու 2021-ի շարունակությունը, արդյոք կարող են իրականություն դառնալ մոտալուտ պատերազմի մասին չարագուշակ կանխատեսումները, թե մենք կկարողանանք հաղթահարել այս ճգնաժամը եւ դուրս գալ սրանից որքան հնարավոր է անկորուստ։ Հուսանք։ Այսօր այսքանը, կհանդիպենք։